Ամեկ Պլյուսի առցանց ուղիղ հեռարձակմամբ դուք դիտում եք մեդիակենտրոնի կազմակերպած բանավեճը, բարև ձեզ։ Ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը մեկնարկած եւ արդեն իսկ քառորյա պատերազմ որակումը ստացած մարտական գործողությունները 94 թվականի հրադադարի համաձայնագրի կնքումից ի վեր Ղարաբաղյան հակամարտության ապասարեցման ամենալայնամասշտաբ եւ վտանգավոր փորձն էր, որը ըստ էության դեռ չի ավարտվել, քանի որ ապրիլի 5-ին Մոսկվայում Հայաստանի եւ Ադրբեջանի գլխավոր շտաբերի ղեկավարների միջև ձեռք բերված կրակի դադարեցման մասին բանավոր պայմանավորվածությունը ադրբեջանական կողմը շարունակում է համառորեն խախտել եւ Ղարաբաղը ադրբեջանական շփման գծում ադրբեջանական զինտեխնիկայի եւ զինուժի կուտակումները շարունակում են մնալ նույնը։ Այս իրավիճակում գործընթացը մարտական դաշտից դեպի դիվանագիտական հարթություն տեղափոխելը հրամայական և սրա հետ կապված, ինչպես հիշում ենք, թեժացման փուլից անմիջապես հետո ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները տարածաշրջան կատարած այցից հետո Բաքու, Ստեփանակերտ, Երևան ասուլիսում խոսեցին ընդամենը երկու Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների մակարդակով հանդիպում կազմակերպելու իրենց ցանկության մասին։ Մինչդեռ Ռուսաստանը, ինչպես քառորյա պատերազմի օրերին, այնպես էլ դրանից հետո աչքի ընկնում առավել մեծ ակտիվությամբ, փորձելով գործընթացի բանակցային նոր ինտենսիվ փուլի մեկնարկը տալ։ Նախորդին Ադրբեջանի նախագահի աշխատակազմից հայտարարություն եղավ, որ առաջիկա օրերին նախատեսվում է Վլադիմիր Պուտինի անձնական նախաձեռնությամբ սկսել Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների միջև բանակցային ինտենսիվ նոր գործընթաց, եւ այդ տեղեկատվությունը նաեւ նախորդող երկու օրերին բավականին ակտիվորեն շրջանառվում է եւ ըստ էության հաստատվում ռուսական լրատվամիջոցների կողմից։ Մեդիակենտրոնի այսօրվա հրավիրած բանավեճի ընթացքում մենք փորձելու ենք վերլուծել, թե ինչ են տալու Ռուսաստանի նախաձեռնության բանակցային գործընթացի այս ակտիվացման ջանքերը եւ առհասարակ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցում ապրիլյան սրացումներից հետո ինչպիսի բանակցային զարգացումներ են հնարավոր։ Այսօրվա մեր բանավեճի հյուրերն են ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը, Հայաստանի դեմոկրատական կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը, Ազգային ժողովի ՀԱԿ խմբակցության պատգամավոր վերակազմյալ սոցիալ-դեմոկրատ Հնչակյան կուսակցության ատենապետ Լյուդմիլա Սարգսյանը եւ գլոբալիզացիա եւ տարածաշրջանային համագործակցություն հասարակական կազմակերպության նախագահ քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Մինչ զրույցին անցնելը ուզում եմ տեղեկացնել, որ մեր քննարկումը տևելու է 1 ժամ, յուրաքանչյուր բանախոս հնարավորություն կունենա արտահայտելու իր մտքերը հավասարաչափ ժամանակահատվածում, որին կարող եք հետևել մոնիտորի ցուցիչի միջոցով։ Եվ որպեսզի մենք կարողանանք վերլուծել, թե առաջիկայում ինչպիսի զարգացումներ են մեզ սպասվում, թերևս նախարժի սկսենք այն հարցից, թե այս կոնֆլիկտի, այս քարորիա պատերազմի հրահրմամբ շահագրգիռ կողմերից յուրաքանչյուրը ինչ խնդիր էր իր առջև դրել եւ որքանով կարողացավ այդ խնդիրները լուծել։ Եթե թույլ կտաք, առանձնացնեմ առավել շատ այսպես նշված երկրներին՝ Թուրքիան, Ռուսաստանը եւ Ադրբեջանը։ Խնդրեմ համեցեք, պան Գրիգորյան։ Ես բազմիցս ասել եմ, որ այս պատերազմը այնուամենայնիվ սկսեցին ադրբեջանցիք, դա Ալիևի որոշումն էր։ Պարզ է, այլ գործոններ են աշխատում են Թուրքիայի շահագրգռվածությունը, Թուրքիայի կողմից բացահայտ աջակցությունը Ադրբեջանին, բայց այնուամենայնիվ որոշումը ընդունեց Ալիևը եւ Վաշինգտոնում, ու ես բերել եմ մի քանի գործոններ, որոնք բերեցին նրան։ Ուրեմն այս վերջի 3-4 տարիների ընթացքում դադարեցրեցին ռեալ բանակցությունները Մինսկի խմբի շրջանակներում։ Դրանք հանդիպումներ էին, հաճախ խառնում են մարդիկ, մտածում են, որ եթե մեր արտգործնախարարները Հայաստանի եւ Ադրբեջանի եւ նախագահները հանդիպում են, դա նշանակում է, որ բանակցություններ։ Ոչ, ավարտվում էին այդ հանդիպումները չսկսելով։ Ինչի՞ չսկսվելով։ Ադրբեջանը դնում են վերջնագրեր, վերջնագիրը ինչու՞ է կայանում։ Իրանք ասում էին՝ դուրս բերեք զորքերը այդպես կոչված գրավյալ տարածքներից, դրանից հետո մենք կխոսենք։ Դա բանակցություն չի։ Պարզա մերոնք կոշտ պատասխանում էին։ Այսինքն վերջնագրերի փոխանակում էր։ Այո, ռեալ վերջնագրերի։ Ու հենց այս ժամանակահատվածում Ադրբեջանը փաստորեն փոխեց ձևաչափը,
բանակցություն չի, այլ վերջնագրեր են։ Ու եթե դուք նկատել ենք, հենց այդ տարիներին, այս վերջի 3-4 տարիների ընթացքում թեժացել է իրավիճակը եւ հայ-ադրբեջանական սահմանում, եւ շփման գծում Հայաստան-Ադրբեջան-Ղարաբաղ։ Սկսեցին օգտագործել ծանր զենքեր, նո ես չեմ ասում այդ քարորիա պատերազմի ժամանակ, տանկեր, չգիտեմ, դրոններ, անօթաչու սարքեր, ուղաթիռներ ռազմական, դա ինչ գլխավոր նպատակ ուներ։ Ցույց տալ աշխարհին, որ Ղարաբաղի հարցը լուծված չի, օրակարգային է, դա սարեցված կոնֆլիկտ չի։ Մյուսը, պարզա Վաշինգտոնում Ադրբեջանը տեսավ, որ իր նկատմամբ վերաբերմունքը բավական վատ է աշխարհում։ Նո մարդու իրավունքների հետ կապված, դա Ղարաբաղի հարցի հետ կապված չէ։ Նաֆտի գինը անկում է ապրում, սոցիալական վիճակը Ադրբեջանում բավական ծանր է։ 3 թե 4 դեպքեր էին, երբ ուղղակիորեն ըմբոստացավ իրանց մոտ ժողովուրդը սոցիալական ծանր վիճակից։ Ես էլ կարող եմ շարունակել, այդ բոլոր գործունները հավաքվեցին, դա էր պատճառը, որ ավանտյուրայի գնաց Ալիևը։ Ու դա շատ կարևոր հանգամանքներ են, որը պետք է մենք սփրենք աշխարհում, բացատրենք, որ տրամաբանությունը վերեց նրան, որ Ադրբեջանը այդ քայլերը գնաց։ Սխալ քայլ արեցին, հանցագործություն կատարեցին, բայց հասկանալի է քաղաքականապես, ինչու իրենք դրան գնացին։ Ուզում են աշխարհին լուծված չի հարցը եւ այլ եւ այլ։ Ինչ արդյունքի հասան դա այլ է, ես կարծում եմ լուրջ սխալներ արեցին, լուրջ, նաեւ ռազմական հանցագործություն, բայց մի բանի հասան, ես ավարտում եմ, հասան նրան, որ օրակայքային, օրակարգային աշխարհի համար դարձավ Ղարաբաղի հարցը։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, դուք նաև նշեցիք այն գործոնները, որոնց համադրման փա տրվեց մեկնարկը, բայց ես պիտի խնդրեմ ձեզ, Տիկին Սարգսյան, նաև անդրադառնանք իմ թվարկած 3 երկրների, հա, կողմից այս կոնֆլիկտում դրված խնդիրներին եւ որքանով կարողացան լուծել այդ խնդիրները։ Չեմ կարող չհամաձայնվել իմ գործընկերոջ հետ, որ միանշանակ որոշումը կայացվեց Բաքվում Ալիևի կողմից, բայց եկեք չմոռանանք, թե դրան նախորդած օրերին ինչ հայտարարություններ էին արվում թուրքական կողմից եւ արտգործնախարարի տեսքով եւ երկրի նախագահի տեսքով։ Մի խոսքով ամեն ինչ կարծես թե նախապատրաստվում էր, համենայն դեպս Ադրբեջանի համար տեսանելի եւ խրախուսվում էր գործողություններ սկսելու, բայց իհարկե մենք չէինք մտածում, որ այդ գործողությունները հենց այս պահին կսկսվեն եւ ինչ որտեղ մեր համար դա անսպասելի էր։ Հակառակ դեպքում շատ ավելի արդյունավետ կլիներ մեր դիմադրությունը եւ առաջխաղացումը նաեւ։ Թուրքական կողմը շահագրգիռ է այս հարցում, բնականաբար ինքը ամեն կերպ աջակցում է իր փոքր եղբորը Ադրբեջանին եւ բաց այդ հայտարարում, որ տարածքային ամբողջականությունը պիտի վերականգնվի Ադրբեջանի եւ այդ գործում իրենք միանշանակ աջակցում են։ Կա նաև բացի բոլոր այն գործոնները, որ պարոն Գրիգորյանը ասեց, թե ինչը նպաստեց այդ քայլին եւ ինչու գնացի ադրբեջանական կողմը, ինչու գնաց այդ քայլին, բնականաբար կա նաև աշխարհաքաղաքական շահեր, որ Թուրքիան փորձում է ապահովել տվյալ դեպքում։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանի շուրջ փորձում են օղակը սեղմել, տարբեր կոնֆլիկտներ են առաջանում Ռուսաստանի մոտ գտնվող երկրներում եւ բնականաբար դրա արդյունքում ակնկալում եմ, որ ռուսական կողմը ուշադրության իր ուշադրության չափը այլևս չի կենտրոնացնի այս տարածաշրջանի վրա, իսկ վերջնական նպատակը բնականաբար Ռուսաստանին Կովկասից դուրս մղելն է։ Դա իմ համար ամենայն դեպս միանշանակ է, եւ դրան ուզում եմ ավելացնել նաեւ այն, որ անկախ նրանից, թե ինչ քայլերի կգնա այսուհետև ադրբեջանական կողմը, ինձ համար միանշանակ է, որ բանակցությունների սեղանին չի կարող այլևս դրվել մադրիդյան սկզբունքները։ Դա ամենակարևորն է, որ այսօր մենք պիտի մեզ համար համենայն դեպս ընդունենք, որովհետև մադրիդյան սկզբունքների հիմնական կետերից երկուսը առնվազն այսօր չեն աշխատի։
Եվ պետք է կամ մադրիդյան սկզբունքների սկզբունքները վերանայվեն, կամ պիտի նոր սկզբունքներ գրվեն, որը նոր քննարկման փուլի մեջ կմտնի։ Շնորհակալություն, Տիկին Սարգսյան, մենք իհարկե կանդրադառնանք քիչ անց արդեն այսպես բովանդակային, հա, բանակցությունների բովանդակային հարցին, բայց մինչ այդ, պարոն Սարգսյան, կխնդրեմ նաև ձեր դիտարկումները, այնուամենայնիվ այսօր քիչ չեն տեսակետները, որ այս հակամարտությունը հրահրողների թվում է նաև Ռուսաստանը, նաև հաշվի առնելով այս օրերին Ռուսաստանի ղեկավարության կողմից հնչած, անկեղծ ասենք, ոչ այդքան դաշնակցային հայտարարությունները, որովհետև փաստորեն արվեց հավասարության նշան դնել ռազմավարական գործընկերոջ և ռազմավարական դաշնակցի միջև, որը լրիվ տարբեր հարթություններ են։ Համակարծիք եք ահա այս տեսակետի հետ և թե կարծում եք, որ այստեղ, ինչպես պարոն Գրիգորյանը նշեց, դա բացառապես Ալիևի որոշումներ։ Այստեղ կարևորագույն մի խնդիր կա, որը մենք փորձում ենք շատ ավելի նեղացնել, ես կարծում եմ մենք մի քիչ ավելի լայնախոհ պետք է գտնվենք ասելու հետևյալը։ Արդյոք Ռուսաստանին անհրաժեշտ էր, որպեսզի Թուրքիան իր հերթին արդեն, իսկ Ադրբեջանը հետևյալը լիներ, որպես թշնամի իրեն համար։ Ելնենք Ռուսաստանի շահերից և ելնենք Ադրբեջանի պատկերացումներից, հա, որտեղ եթե Ռուսաստանին ենք որոշում ասել որևէ բան, ապա պետք է մտածենք։ Հիմա Ռուսաստանը ասենք, թե միակողմանի հայտարարություններից զատ գործողություններով աջակցեր Հայաստանին կամ հայկական կողմին, դա նշանակում էր, որ ինքը օբյեկտիվորեն պետք է Բաքուն դարձնի իրեն թշնամի, հա, այդ պարագայում ինչ պիտի անի Բաքուն, Բաքուն պետք է փնտրի ավելի մեկ իր բարեկամին ավելի շատ մտերմանա նրա հետ, ընդհուպ ես կարծում եմ նաև հասնի նրան, որ համարյա մեկ միավոր դառնան որպես պետություն, որպեսզի պաշտպանի իր բոլոր շահերը։ Հիմա դա ձեռնտու չի հավանաբար Ռուսաստանին, միանշանակ, եթե նա այդպիսին դառնա, ՆԱՏՕ-ն գալիս է հաստում է Հյուսիսային Կովկաս։ Այդ տեսակետից Ռուսաստանը իր շահերից ելնելով գործողություններ է արել, որը որ մեր կողմից նույնպես ես համենայնդեպս ես առաջիններից մեկն եմ եղել, որ ելույթ եմ ունեցել ՕԴԿԲ-ի հենց կողմից, ՀԱՊԿ-ի կողմից կազմակերպած այստեղ կոնֆերանսում և Բորդյուժայի և մյուս գեներալների ներկայությամբ հայտարարել, որ ինձ համար բացարձակ հասկանալի չի, որ դուք այդպիսի զենք եք վաճառում Ադրբեջանին, հատկապես հարձակվողական։ Այդ հարձակվողական զենքը 2012 թվին եք այդ մասին ասել մեր համատեղ։ Այո, հիմա ես հարց եմ տալիս այդ պարագայում, ուր էին մեր իշխանությունները, որոնք այն ժամանակ պետք է գնային և Մոսկվայի հետ բանակցեին, թե վերջապես ես ինչ եք անում, հա։ 3 տարի առաջ այդ քայլերը չեն արել, հիմա նոր սկսում են այդ դրամասին խոսել, սա արդեն սխալ է ընկալվում ընդհանրապես, որտև դիվանագիտության մեջ այդպիսի սխալներ թույլ տալ չի կարելի, և վերջինը, այդ տեսակետից պետք է հասկանալ, եթե մենք ուզում էինք որևէ շտկում մտցնել այդ ռուս-ադրբեջանական հարաբերություններում, այո, մենք պետք է իսկապես գնայինք բանակցությունների, ռեալ բանակցությունների, որը մենք չենք արել պարզ պատճառով, բայց այստեղ կա երրորդ հանգամանք։ Որն է պարզ պատճառը, որ մենք չենք արել։ Որովհետև մենք քաղաքական կարգավորման դաշտում ենք, քաղաքական հարցի հետ կապված, երբ որ դուք ուզում եք քաղաքական հարց քննարկում անցկացնել քաղաքական դաշտում, հետևյալն է, երկու բան կա, մեկ ասում է իմն է տարածքը, մյուսն ասում է իմն է, այստեղ որևէ այլ կոմպրոմիս չկա, եթե մենք գնում ենք իրավական դաշտ, որտեղ մենք շատ ավելի ուժեղ ենք և անթերի է մեր գործողությունները, և մենք, ներողություն իմ ժամանակ ավարտվեց, ընդամենը մեկ նախադասությամբ, երբ որ մենք հայտարարում ենք և ներկայացնում ենք աշխարհին, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը կազմավորվել է օրինական ճանապարհով և համապատասխան և օրենքներին և նաև միջազգային իրավունքի նորմերին, այդ պարագայում կարող են հաշվի չառնել, բայց ստիպված են հաշվի նստել մեզ հետ։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան, այս հարցի հետ կապված ձեր գնահատականները խնդրեմ։ Ես կարծում եմ, երեք պետություններ միանշանակ այս գործընթացում կային, ամբողջովին համաձայն եմ պարոն Գրիգորյանի հետ, որ Ադրբեջանը բնականաբար սկսեց և ժամանակն էլ պատահական ընտրված չի եղել, և սոցիալ-տնտեսական խնդիրների հետ կապված, և տեղյակ եք այնտեղ մի փոքր ազգային խնդիրներ են առաջացել, թալիշների հետ կապված, պատահական չէր, որ այդ սոցիալ-տնտեսական
հաստայության բողոքները հենց Թալիշական հատվածից սկսեցին։ Այն որ Ադրբեջանը կներեք Թուրքիան եւս կար դա ակնհայտ է, միայն իր հայտարարությունը արդեն դրա մասին խոսում էր, որ ինքը ի սկզբանե աջակցել է եւ գումարած դրան ինֆորմացիա տեղեկություն եղավ, որ հենց այդ պատերազմական գործողությունները սկսել են Թուրքիան մեկ նավ ռազմամթերք է ուղարկել դեպի Ադրբեջան, սա եւս դրա մասին է խոսում, այսինքն իրենք պատրաստ եղել են, որովհետեւ մեկ օրվա մեջ հնարավոր չէր այդպիսի նավ բռնել եւ ուղարկել։ Օպերացիան ավելի վաղ է ծրագրված եղել, որովհետեւ կուտակումներ են եղել։ Ցավոք սրտի այն ինչ ասում է հայկական կողմը, ոնց որ իրար ամենայն դեպս տրամաբանության շրջանակում չի բռնում, որովհետև եւ Լեռնային Ղարաբաղի նախագահ եւ մեր պաշտպանության նախարարը նշեցին, որ հետախուզական տվյալները եղել են, որ իրենք կուտակում են անում եւ պատրաստում են ագրեսիայի, բայց մյուս կողմից էլ կարծեք թե դիրքերը պատրաստ չեն եղել դրան, ինչու պատրաստ չեն եղել։ Մենք տեղեկություն ենք ստանում, որ զենքը վերջացել է, մարդիկ նույնիսկ թուրքական, ոչ թե ադրբեջանական, այլ ասում են թուրքական հատուկ ջոկատայներն են եղել, իրենց հետ ձեռնամարտ են մտել եւ սակրավորի բահերով ուղարկի սպանել են։ Ինչու մեր զինվորի մոտ պետք է այդ զենքը քչություն արեր։ Եվ վերջապես Ռուսաստանի դերը, Ռուսաստանի դերն էլ բնականաբար կար, ակնհայտ է դա։ Միայն այն հանգամանքը, որ նույնիսկ այս պատերազմից հետո ռուսական կողմը նշում է, որ Ադրբեջանի զենքը վաճառելու, սրա մասին արդեն խոսում է։ Այլ հայտարարություններ, տարատեսակ քաղաքական, ոչ քաղաքական եւ այլ եւ այլ, դրանք դնում ենք բոլորը մի կողմ։ Ինչեւ հիմա ինչ սխալներ են արել, պարոն Սարգսյանը շատ ճիշտ է ասում։ Առաջին իսկ խմբականակի դեպքում Հայաստանը պետք է նոտա հղեր Ռուսաստանի Դաշնությանը, որ նմանատիպ գործելակերպը չի կարելի դաշնակցային շրջանակում տեսնել։ Հիմա Ռուսաստանը ըստեղությամբ որոշակի շահեր ուներ եւ այդ շահերը կապված են էներգետիկ ռեսուրսների հետ, այդ տարանցումների հետ, որ ինքը կարողանա վերահսկել Ադրբեջանի միջոցով գնացող ռեսուրսները, նաեւ տեղյակեք Չինաստանից դեպի Եվրոպա մետաքսի ճանապարհի մասին, այն անցնում է նաեւ Ադրբեջանով եւ Ռուսաստան չի մտնում, ինքը ամենքերբ ցանկանում է, որ նաեւ Ռուսաստանով անցնի այդ ճանապարհը։ Իր շահերը ակնհայտ են նաեւ այս դեպքում եւ կարծում եմ որևէ մեկին մեղադրելու չէ, ոչ Ադրբեջանին կարող ենք մեղադրել, ոչ Թուրքիային, ոչ էլ Ռուսաստանին։ Իրենք իրենց շահերն են պաշտպանում։ Այլ է հարցը, որ մենք մեր շահերը չենք պաշտպանում։ Ցավոք սրտի Հայաստանը չունենալով լեգիտիմ իշխանություն, անընդհատ իր ռեսուրսները, ռազմավարական ռեսուրսները տալով Ռուսաստանին, ինքը հայտնվել է մի իրավիճակում, որ իշխանությունները ուղղակի դարձել են ռուսական կողմի կամակատարը։ Մենք հայկական կողմը գործընկերային հարաբերությունների մեջ չէ ցավոք սրտի եւ դա է հիմնական պատճառը, որ մենք այսօր այս վիճակում ենք։ Շնորհակալություն, մինչ այդ ուղակի մի դիտարկում եմ ուզում անել, եթե հիշում եք հենց նոյեմբերի վերջին ռուսական ինքնաթիռի խոցումից ամիջապես հետո Դավութոգլուն հայտարարեց, որ Թուրքիան ամեն ինչ անելու է, որպեսզի հետ բերի արյան գնով, ուրեմն հայերի կողմից օկուպացված ադրբեջանական սուրբ հողերը, այսինքն դա արվեց հաջորդ իսկ օրը եւ սա նաեւ այսպես այլ երանգ տրվեց, նրանք գիտեք որ դեպքում են օգտագործում այդ բառը սուրբ, այո, եւ դրանից ամիջապես հետո արդեն գնացին այդ զարգացումները եւ այդ առումով թերևս կապը չտեսնել է եւ չկապել ռուս-թուրքական հակամարտության հետ, հա, մի քիչ դժվար է։ Պարոն Գրիգորյան, բայց ցավոք սրտի իրենք մեր տարածքում միշտ պայմանավորվում են, դա էլ չմոռանանք։ Հայաստանի հարցում իրենք միշտ կարողանում են Հայաստանը կիսել։ Պարոն Գրիգորյան, դուք նշեցիք, որ Ադրբեջանն էր կայացնող այդ որոշման հիմնական, մենք գիտենք, որ տևական ժամանակ իթիվս ձեր նշած ներքին այսպես խնդիրների, այդ թվում նաև այդ Իլհամ Ալիևի պանամական օֆշորային սկանդալում ներգրավել է եւ այլն, բայց դրանից զատ գլոբալ խնդիրը Ադրբեջանի համար, որի մասին վերջին տարիներին բարձրաձայնում էր, ՀՀԿ Մինսկի խմբի ֆորմատի փոփոխությունն էր։ Եվ ինչպես գիտենք, անցած ամսվա սկզբին էլ փոխարտգործնախարար Արազ
Ազիմովը հայտարարեց, որ իրենք դիմում են Գերմանիային պաշտոնապես, որպեսզի լիագումարշ, ուրեմն նիս հրավիրվի Միսկի խմբի եւ ընդհանրապես շատ լրջորեն են տրամադրված ֆորմատը փոխելու։ Հիմա այս տեղեկատվությունը, որ առաջիկայում բանակցային գործընթացը իր ձեռքն է փորձում վերցնել Ռուսաստանը անմիջապես Պուտինի հովանու ներքո, արդյոք չի նշանակում, որ Ադրբեջանը կարողացավ հասնել իր ուզածին եւ լուծել խնդիրը։ Ու լուծել խնդիրը իրանք չեն կարողանալու, այդ 100%-ով կարող եմ ասել, միանշանակ չեն կարողանալու իրանց ուզածը լուծել, ասենք վերահսկել նորից Ղարաբաղը։ Դա բացառվում է փոխության մասով։ Ես հիմա կասեմ, բացառվում է եւ մեր ժողովուրդը պետք է իմանա, որ բացառվում է, ու այս 4 օրերը ցույց տվեցին, պատերազմական իրավիճակում ցույց տվեցին, որ մեր ժողովուրդը համախմբվում է գաղափարի շուրջ ու պայքար է տալու, ուրեմն մեր բանակները Ղարաբաղի ու Հայաստանի ժողովուրդը, Ղարաբաղի ժողովուրդը գործոն են։ Նույնիսկ եթե թերացում լինի իշխանությունների գործունեության մեջ, ու կա թերացումը, մենք տեսանք դա, ժողովուրդը դա գործոն է, չեն կարողանալու առանց մեզ ինչ-որ կիսել եւ այլ եւ այլ կիսել, բայց հիմա ձևաչափը հետ կապված։ Ի վերջո մենք պետք է հիշենք, որ 2005 թվականից սկսվեց այդ process-ը ԵԽԽՎ-ի շրջանակներում ժամանակավոր հանձնարարություն ստեղծելու, չէ՞, process-ը Ղարաբաղի հետ կապված։ Հիշում եք, մի քանի անգամ իրանք ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի դուրս են բերել Ղարաբաղի հարցը, ինչ որ քվեարկության են դրել։ Այս ձևի քայլեր Ադրբեջանը անում է ու շարունակում է անել, դու գիտեք 2 թե 3 օր առաջ իսլամական համագործակցության կազմակերպության գագաթաժողովն էր, որտեղ որ իրանք ունեցին ինչ որ բանաձև, պարզ հայկական բնույթով, որտեղ որ փորձ արեցին ինչ որ կոնտակտային խումբ ստեղծել Ղարաբաղի հետ կապված, կշարունակվի պայքարը նաև Մինսկի խմբի դեմ, մենք էլ հիացած չենք Մինսկի խմբից, Տիկին Սարգսյանի հետ համաձայն եմ, որ մադրիդյան սկզբունքներն էլ իդեալական չեն մեզ համար, բայց իրանք կսկսեն պայքարը, լուրջ պայքար, որ այդ ձևաչափը փոխեն, օրինակ համանախագահող երկրների ցանկը ընդլայնեն եւ այլ եւ այլ։ Այդ պայքարը իրանք կշարունակեն տեղափոխել Ղարաբաղի հարցը այլ ֆորմատներ, ինչու, քանի որ այլ ֆորմատներում մեծամասնությամբ հարցը լուծվում է, օրինակ գլխավոր ասամբլեայում, ԵԽԽՎ-ում, միայն ստեղ Մինսկի խմբի շրջանակներում դա կոնսենսուսով է, տարբերակ չկա առանց Հայաստանի ինչ որ որոշում ընդունել։ Բայց եթե հիմա Ռուսաստանի նախագահը իհարկե նման փորձ Մեդվեդևի օրոքել է եղել, հիշում ենք Սոչիում հանդիպումները եւ այլն, նաեւ 2014 թվականի սրացումների ընթացքում Պուտինը, հիշում ենք, հանդիպում կազմակերպեց Սոչիում, բայց եթե հիմա այսպես էս լարված փուլում, երբ զորքերը ադրբեջանականն էսպես կուտակված են սահմանագծին երկուստեք, փորձ է արվում Ռուսաստանի կողմից արդեն Պուտինի էսպես խարիզմանել օգտագործելով եւ ասում են, որ անձամբանելու։ Սա արդյոք չի խոսում այն մասին, որ կարող է այս հարցը փորձ արվի լուծել շրջանցելով եռանախագահների ֆորմատը։ Այո, նաև Ռուսաստանը միշտ էլ ակտիվ էր այդ հարցում, միշտ էլ մեծ դեր էր ունեցել։ Ի վերջո ես անպայման կասեմ այսօր իմ կարծիքը Ռուսաստանի քաղաքականության հետ կապված, մեկ էլ քննադատել ենք շատ ու շատ քայլեր, բայց Ռուսաստանը ստեղ մեծ ազդեցություն ունի, մենք պետք է հասկանանք։ Դա է պատճառը, որ հիմա շատ ակտիվ գործում է Ռուսաստանը, ապելի իր կողմ քաշելու այդ process-ը, բայց այնուամենայնիվ Ռուսաստանը չեմ կարծում, որ այսօր կհրաժարվի Մինսկի խմբից, դուրս կգա ինչ որ կտրուկ քայլեր կանի։ Շնորհակալություն, իդեպ սրա հետ կապված, մինչ այդ Ռուսաստանից էին հնչում տեսակետներ, որ Մինսկի խումբը այդքան էլ լավը չի, բայց վերջին օրերին դիվանագիտական շեշտադրումներ, որ Մինսկի խումբը շատ ճիշտ ֆորմատ էր, բայց դրան զուգահեռ փաստորեն միանձնյա փորձ է արվում բանակցային գործընթացը իրենց ձեռքը վերցնել։ Տիկին Սարգսյան, դուք ինչ ակնկալիքներ ունեք Ռուսաստանի առանձնակի ներգրավվածությունից այս գործընթացում եւ ինչ կարող ենք սպասել Լավրովի առաջիկա այցից, ինչ փաստաթուղթ ձեզ մեզ կհրամցվի եւ ինչին մենք պիտի համաձայնենք։ Սահմանագիծը մինչև ուր է։ Ես չեմ բացառում, որ կփորձեն մադրիդյան սկզբունքները նորից բերել եւ դնել բանակցությունների սեղանին։ Ես չեմ բացառում, որտեւ կա։ Այդ դեպքում չեն վերցրել, որ։ Ահա, չէ, հիմա նոր քննարկումների ժամանակ։ Ուրեմն բնական է, որ Ադրբեջանը փորձում է որոշակի շանտաժի ենթարկել Ռուսաստանին, որովհետև Ռուսաստանը շատ կոնկրետ խնդիրներ ունի Ադրբեջանի հետ կապված, ունի իր գեոպոլիտիկ շահերը, տնտեսական շահերը, ռազմական շահերը, եւ այդ դաշտում միանշանակ Ադրբեջանը փորձում է օգտագործել Ռուսաստանին, իմանալով
կողմի շահագրգռվածությունը Ադրբեջանի նկատմամբ, բայց ես չեմ կարծում, որ Ռուսաստանը չի գիտակցում, որ այստեղ զիջումային դիրքերը Հայաստանը, եթե պիտի գնա կոնկրետ զիջումների, դա բխում է նաև ռուսական շահերից, որովհետև այստեղ նաև հասկանում ենք, չէ, որ Թուրքիայի գործոնը պահպանվում է։ Հետևաբար ռուսական կողմը որքան էլ ունենա իր տնտեսական շահերը, ուրեմն տարածաշրջանային շահերը, միանշանակ պետք է հնարավորություն տա, որ Հայաստանը զիջումների շատ չգնա։ Իսկ ես կարծում եմ ընդհանրապես պետք է տա այդ հնարավորությունը։ Դա մեզանից է կախված, թե մենք ինչ դիրքեր հանդես կգանք բանակցությունների ժամանակ։ Ես կարծում եմ, որ անցել է այն ժամանակը, երբ մենք կարող էինք կոմպլիմենտարիզմի դաշտում բանակցել և փորձել ցույց տալ, որ մենք միանշանակ կողմ ենք փոխզիջումների, իսկ ադրբեջանական կողմը անդադ մերժում է։ Այդ պահը անցել է և մենք էլ կողմ էինք, որովհետև գիտենք ադրբեջանական կողմը մերժելու է։ Իմ կարծիքով հիմա լրիվ այլ շրջան է, մենք հնարավորություն ունենք ռեալ ավելի կոշտ դիրքերից հանդես գալու, հատկապես հաշվի առնելով ապրիլյան իրադարձությունները, թե ինչ վարքագիծ է իրեն թույլ տալիս դրսևորել ընդհանրապես Ադրբեջանը և իր կողմից ղեկավարվող զորքերը։ Չեմ ուզում կրկնվել անընդհատ, եթե թույլ կտաք մի պահ ընդհատեմ, իսկի հաշիվ ինչի մենք ունենք այդ հնարավորություն ավելի կոշտ դիրքերից հանդես գալու։ Մենք տեսանք, որ այդ պատերազմի ամենաթեժ փուլում Ռուսաստանի ղեկավարությունը փոխ վարչապետ ասում է միևնույն է, վաճառելու եմ զենքը, և Հայաստանը դա դեմագոգիա է և իր ցիտմամբ Սլավեսնի Պանոս, այսինքն ինչ է փոխվել, որ մենք այսօր կարող ենք ավելի կոշտ դիրքերից հանդես գալ։ Ես թողնում եմ Միկոմ Ռագոժինին, նրա հայտարարությունները, այդ ամեն ինչը դա բնականաբար էմոցիոնալ դաշտում մեզ պիտի դուր չգա, բայց մենք նաև հասկանում ենք, որ մենք ազդելու հնարավորություն չունենք այդ հարցի վրա։ Հետևաբար ասեմ ինչպես, ուրեմն մենք բավականին կարևոր գործոն ենք Կովկասում, և մենք շատ լավ հասկանում ենք, որ Ռուսաստանը շահագրգիռ է, որ պահպանել իր ազդեցությունը Հայաստանի նկատմամբ, և ուրեմն թող բարի լինեն հաշվի նստել նաև մեր շահերի հետ։ Ամեն ինչ կախված է նրանից, թե որքան կոշտ և սկզբունքային դիրքորոշում կորթեգրի մեր իշխանությունը։ Ժամանակը սպառվեց, բայց ասելիք ունեմ, եթե կարելի է։ Ուրեմն ես կարծում եմ, որ եթե առաջին օրերին նախագահի կողմից հայտարարվեց, որ եթե այսպես շարունակվի, ապա մենք կճանաչենք Լեռնային Ղարաբաղի անկախությունը, ես կարծում եմ, հասկանում եմ դա ինչու արվեց, բայց ես այն կարծիքին եմ, որ եթե արվել է, այդ ուղղությամբ քայլեր պիտի արվի, որովհետև դրանով միայն դու կարող ես բանակցությունների ժամանակ ստիպել, որ քո կարծիքը հաշվի առնեն։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Սարգսյան, համակարծիք եք, որ անհրաժեշտ է, որպեսի Հայաստանը արդեն անի հաջորդ քայլը անկախության ճանաչման ուղղությամբ, մենք գիտենք, որ հայ Ղարաբաղյան ուրեմն ռազմական փոխգործակցության պայմանագիրը այս պահին պատրաստման փուլում է, արդյոք դա բավարար չեք համարում, և չեք կարծում, որ եթե մենք այս փուլում խոսենք Արցախի ճանաչման մասին, դա էլ ավելի վատ հետևանքներ կարող է ունենալ։ Միայն մի քանի հարցադրումից հետո նոր կամ ձեր ասացին։ Առաջինը, եթե Պուտինը առաջ է բերում իր նախաձեռնությունը, դա նշանակում է, որ ինքը համաձայնեցրել է երկու նախագահների հետ, որովհետև եթե ոչ, այդ դեպքում Միացյալ Նահանգները և Ֆրանսիան պետք է դրան դեմ լինեն։ Սա ընդունված սկզբունք է։ Երկու նախագահ ասելով նկատի ունեք Ֆրանսիան և Միացյալ Նահանգները, Օբաման և Հոլանդը պետք է ասեն կներես, բայց մենակ դու չես, մենք երեքով կարող ենք անել, սա մեկ։ Եթե նրանք համաձայնվել են, ուրեմն այնտեղ կա համապատասխան համաձայնություն։ Երկրորդը, եւ շատ ճիշտ կլիներ, եթե եռանախագահները նորից ոնց որ արեցին ժամանակին, հավաքվեցին և պայմանավորվեցին հայտուկ հայտարարությամբ հանդես եկան, դա անեին եւ հիմա։ Ես օրինակ դրա կողմնակիցը կլինեի, դա անհամատ ավելի ճիշտ կլիներ այդ եռակողմ ֆորմատը, բայց այսպիսին է իրավիճակը։ Հիմա ինչ վերաբերում է թե նրան, թե մենք շատ հարցեր կան, ուղղակի ես հիմա նայում եմ ձեր ժամացին, դա տեսեք, չէ, մի րոպե, ուրեմն տեսեք ինչումն է բանը, ասում եք փոխհամաձայնության պայմանագիր, պարոն Գրիգորյանն էլ է, դիվանագետ, շատ լավ գիտի, ինչի հիմա վրա ենք մենք այդ պայմանագիրը կնկելու, մենք ինչ ենք արել, որ այս աշխարհը հարց է տալու, հարգելիս, դու ճանաչել ես Լեռնային Ղարաբաղը, դու ճանաչել ես նրա կազմավորման ուրեմն օրինականությունը, դու ճանաչել ես, որ նա Լեռնային Ղարաբաղը
անկախ է Ադրբեջանից։ Դուք դեռ դա չեք ճանաչել։ Դուք հայտարարություն չեք արել ձեր ազգային ժողովի մակարդակով։ Այդտեղ որևէ մեկը մեզ չէր կարող խանգարել, որովհետև մենք պարտավոր ենք, և ես հոգնել եմ արդեն ասելուց, որ արտաքին գործերի նախարարությունը պարտավոր էր ուրեմն ՄԱԿ-ի երկրներին, անդամ երկրներին, ուղարկել դիվանագիտական նոտա, որտեղ ներկայացներ այդ ամբողջը, և ասել, որ այ տեսեք, հիմա մենք հիմա նորից վերակենդանացնում ենք այդ փաստաթուղթը, դրել ենք մեր կայքեջում։ Խնդիրը մեր նաև գրագետ քայլերի մեջ է։ Եթե մենք դրանք չենք անում, հիմա ում ենք մենք բողոքում և ում ենք ասում։ Ինչու չենք անում ամեն դեպքում, այսինքն… Բայց ես ինչ գիտեմ, եկեք Էդվարդ Նալբանդյանին հարցնենք, կամ նրանց, ովքեր որ դրա համար պատասխանատու են, բայց մենք դիմում ենք անընդհատ։ Ինչու ոչ մի արձագանք չեղավ, երբ որ Դավութոգլուն, որ հիշատակեցիք այդ հայտարարությունները, երրորդ ամիսն է ես դրա մասին խոսում, մի ծպտուն չհանեց մեր արտաքին գործերի նախարարությունը, թե լսեք աշխարհ, տեսեք ինչ է անում, երրորդ պետությունը ուզում է մեզ վրա հարձակում կազմակերպի, որովհետև եթե դու ասում ես, որ նրանք մեր համար սուրբ հողեր են, ինգեր ջան, դու որտեղ, Ղարաբաղը որտեղ, նա երրորդ պետության հետ կապված խնդիր է, ուրեմ դրա մասին պետք է ասվեր, չի ասվել, սկզբից ուզում եմ, որպեսզի մենք, երբ որ ուզում ենք սլակ ուղենք դեպի դուրս, որ կողմներ ուզում է լինի, կապ չունի, միաց սկզբից մենք մեր գործողությունները ճիշտ գնահատենք, հասկանանք մենք ինչ չենք արել, հիմա ես գալիս եմ մտավորականների խորհրդի նիստից, մենք որոշեցինք, ավարտում եմ, մենք որոշեցինք դիմել Հանրապետության նախագահին, ասելով, որ դուք հիմա պատրաստում եք լուրջ բանակցություններ, ոնց որ թե սկսեք Ղարաբաղի հիմնարձի վերաբերյալ, փորձագիտական մեծ այստեղ ստվար բանակ կա, այս մարդկանց մի հատ հավաքեք, մի հատ քննարկեք, որ սա մեր համազգային խնդիր է, դուք իրավունք չունեք մեկուսացած որոշելու, թե ինչպես պետք է անել, ոչ ոք չի կարող որոշում կայացնի այս կամ այն հողը կամ այս կամ այն տարածքը հանձնել, ոչ ոք իրավունք չունի, որովհետև Լեռնային Ղարաբաղը, եթե դուք ընդունում եք որպես համապատասխան կարգավիճակ ունեցող, ապա իր սահմանադրությունն ունի և իր ամբողջ տարածքային ամբողջականություն ունի։ Այսինքն, ինչ է պատահել, երեք անգամ կուսակցությունների ղեկավարներին հրավիրեց և շատ արդյունավետ եղավ իմիջիայլոց այդ խոսակցությունը, հիմա էլ պետք է հրավիրել, թող լինի փակ քննարկում, բայց անհրաժեշտ է դա, որպեսզի մենք գանք լուրջ որոշումների։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան, ձեր գնահատականը, ձեզ ինչու ահա այս բոլոր հարցերը հաշվի չեն առնվում, և նաև պարոն Սարգսյանը հիշատակում է փորձագիտական ինչ-որ ռեսուրսներից օգտվելու, մենք ունենք օրինակը, երբ մի գիշերվա մեջ որոշում է կայացվում մեզ համար, կարևորագույն որոշում, և մինչ այդ բոլոր փորձագիտական քննարկումները, ամեն ինչ, և իրենց տարած 4 տարվա բանակցությունները, այո, դրվում են մի կողմ և ունենում ենք որոշում, հիմա բացառում եք, որ հերթական անգամ կարող են կանգնել այսպիսի իրավիճակի առջև, և ինչ պետք է անի ընդդիմությունը, որ թույլ չտա իշխանությանը դա անել։ Նորից ընդդիմության հարցը ոնց որ բարձացավ, բայց համենայն դեպս նույնիսկ պաշտոնատար անձի Կարուսակյանը խմբակցության ղեկավարը, այո, մեկ օր առաջ պնդում էր, Շավարժ Քոչարյանը, Տիգրան Սարգսյանը, բոլորը պնդում են, ու մի գիշերվա մեջ լրիվ փոխվեց։ Ինչ պետք է արվի, երևի թե ամենագլխավորից գամ, Ռագոզինը բայց ճիշտ էր ասում, իզուրեք նեղացել, ինքը այն ինչ որ ասես ճիշտ ասեց, ու դա ապացուցեց Հովիկ Աբրահամյանը Մոսկվա գնալով, դժբախտաբար Հովիկ Աբրահամյանը հենց ապացուցեց իր այդ գնալով, ես ասեմ այն քայլերը, որոնք տեսնում եմ խոշորաշով պետք է իրականացվեն, այդ թվում տեղ ընդդիմությունն էլ երևի անելու բան ունի, առաջ հերթին Սերժ Սարգսյանը բանակցող կողմ չի կարող լինել, մի պարզ պատճառով, որ ինքը իր գործնեության ընթացքում այնքան է խոստացել խաբել տարբեր խաղացողների աշխարհաքաղաքական, որ ինքը այլևս, այսպես ասեմ, անկյուն քշված վիճակում է գտնվում և իր գործնեությունը արդյունավետ չի կարող լինել։ Երկրորդ պատճառն այն է, որ ինքը լեգիտիմություն չունի, երրորդ պատճառն այն է, որ ինքը համակարգային կոռուպցիայի ղեկավար է, այսինքն այդ մենակ այդ մի օֆշորը չէր, ուրիշ օֆշորեր կան, ուրիշ գնումներ կան, և այլ և այլ, այդ ամեն ինչը բոլորը քաշ գիտեն, այդ թվում աշխարհը, ուստի և ինքը լավ բանակցող չի կարող լինել, դրա համար անհրաժեշտ է, որ մենք ունենանք ժողովրդի վստահության կառավարություն, որը և կկարողանա բանակցել, դա մեկ։ Երկրորդ, միանշանակ անընդունելի են մադրիդյան սկզբունքները, ժառանգություն, կուսակցությունը, այս ամբողջ գործընթացի հետ կապված դեռ վաղ էր ասել, բայց ցավոք սրտի չլսվեց,
Հայաստանը այս պահին այլևս միանշանակ պետք է դուրս գա եւ ԵՏՄ-ից եւ ՀԱՊԿ-ից, որովհետեւ ոչ ՀԱՊԿ-ն է մեզ անվտանգության հետ կապված աջակցություն ցույց տալի, ոչ էլ ԵՏՄ-ն տնտեսական առումով, թեև ԵՏՄ-ը մտել են նորից պայմանավորում էին անվտանգության հարցերով, բայց տեսանք, որ դա այդպես չէ։ Հայաստանը պետք է վերականգնի իր սուբյեկտայնությունը, ինքնիշխանությունը եւ Ռուսաստանի հետ հորիզոնական հարաբերություններ հաստատի։ Ես հասկանում եմ, որ Ռուսաստանը Հայաստանում ունի շահ։ Այդ շահը որոշակյորեն մեզ հետ համընկնում է, նկատի ունեմ Թուրքիայի պահով, որովհետեւ չլինի Ռուսաստանը Հայաստանում, ինքը ոչ միայն ամբողջ Անդրկովկասն է կորցնում, այլև նաև Հյուսիսային Կովկասը։ Չմոռանանք չեչենական պատերազմի ժամանակ, թե չեչեն զինվորները որտեղ էին բուժվում եւ զենքը որտեղից էր նաեւ գալիս։ Հենց Թուրքիայից առաջերդին եւ Ադրբեջանից։ Դրա համար այդ ուղիղ հորիզոնական հարաբերությունները պահպանում ենք, իսկապես արդեն փող շահերի հիման վրա եւ շարժում ենք առաջ։ Հայաստանը բնականաբար եւ հայ ժողովուրդը եւ առաջերդին հայ զինվորը այս խնդիրը լուծել են դեռ 94 թվականին։ Մենք ընդամենը պետք է այն լուծվածը փոքր ջանք դնենք եւ պահպանենք, ուրիշ որևէ խնդիր գոյություն չունի։ Ել չեմ խոսում նրա մասին, որ մենք այս օրերին պետք է ազատագրված տարածքներ ունենայինք։ Մենք բավականին տարածքներ մինչև Քուրգետը ունենք, հայապատկան տարածքներ, չմոռանանք, որ մինչև 20-րդ դարաշրջից, մինչև Ադրբեջանի պետության առաջացումը, Հայաստանի Հանրապետության հռչակումը եւ Վրաստանի Հանրապետության հռչակումը, այս Հայաստանի Հանրապետության սահմաններից արևելք ընկած հատվածը, դա Ելիզավետապոլի նահանգն էր եւ ոչ թե Բաքվի նահանգը, եւ Ելիզավետապոլի նահանգը բնակեցված էր հայերով, դա հայապատկան հողեր էին նորից։ Դա համար ես կարծում եմ այս շրջանակում պետք է լուծումներ լինի։ Շնորհակալություն պարոն Մարտիրոսյանը, շատ գլոբալ Երանի թե պարոն Մարտիրոսյանի ասածները, այո, լինել հնարավոր լինել իրականացնել։ Բոլորիս հարցի չէ այստեղ։ Բայց ռեալ պոլիտիկը, մեր իրականությունը մեզ կարծեք թե հենց արդեն առաջիկա օրերին այլ զարգացումներ է, այլ հրամայականներ են պատահում։ Առաջիկա օրերին հենց Հայաստանում այսօր արդեն բազմաթիվ են հնչում եւ փորձագիտական դաշտից եւ քաղաքական դաշտից, որ որևէ կերպ զիջումների չի կարելի գնալ։ Սրա հետ կապված, պարոն Գրիգորյան, վաղը Հայաստան է այցելում Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, ուզում եմ հիշեցնել, որ նա Բաքվում էր հենց ամենաթեժ փուլում, եւ իդեպ նաեւ դրանից առաջ Իլհամ Ալիևը, որ հրավիրել էր ազգային անվտանգության խորհուրդ, նա նշեց, որ Ռուսաստանը, ուրեմն, առաջարկել է առանցին առաջարկությունը, ուրեմն, ներկայացրել հակամարտության կարգավորման, անցած սեպտեմբերից ի վեր Մամեդյարովը բազմիցս ասել է, որ գոյություն ունի Լավրովյան կարգավորման փաստաթուղթ, ինչը իհարկե հայկական կողմը հերքել է, ռուսական կողմից ոչ մի աննշանակ արձագանք եղավ, եւ այս օրերին փաստորեն նորից շրջանառության մեջ է դրվում այսպես կոչված Լավրովյան խաղաղության հասնելու փաստաթուղթը։ Դուք ծանոթ եք ընդհանրապես կամ ենթադրում եք, ինչի մասին կարող է գնալ խոսքը? Հայաստանի արտգործնախարարությունից ասվեց, որ եթե բանակցեն, ապա միայն Կազանյան փաստաթղթի շուրջ, որի վերաբերյալ եւս կարծեք թե շատ բան մեզ հայտնի չէ։ Ինչ է մեզ սպասվում առաջիկա բանակցություններում? Նախ ուզում եմ ասել, ես հարգում եմ մարդու իրավունքները, ուրեմն Լավրովը իրավունք ունի եւ Ռուսաստանը իր կարծիքով ունենալ։ Ես չեմ թաքցնում, որ ես դեմ եմ, որ միջև Բաքու հասնենք, կտրականապես դեմ եմ, բայց դեմ չեմ, ասենք, Գյանջան գրավել։ Չէ, բաց խոսենք։ Չէ, բաց խոսենք, ես ուզում եմ մարդկանց ասել իմ կարծիքները։ Այո, ուրեմն ցանկացած մարդ, ցանկացած պետություն կունենան կարծիք, ես հարգում եմ իրանց կարծիքը, բայց կտրականապես դեմ եմ այդ կարծիքի կարողա լինեմ։ Օրինակ, ես համարում եմ շատ կոնկրետ մեկ քայլը պետք է անենք։ Նույնիսկ չմխրճվենք այս ինֆորմացիոն ատակայի, դա հարցակում է ինֆորմացիոն, շոշափում են մեր զգոնությունը։ Ինչ պետք է անի Հայաստանը։ Պետք է ասի, մենք համաձայն ենք բանակցել, բայց միջև սկիզբ բանակցության Ղարաբաղը պետք է դառնա բանակցային պրոցեսի կողմ, երկրորդը վստահության մտնոլորտ ստեղծվի, դիպուկարները պետք է դուրս բերվեն դիրքերից, շփման գծից եւ անպայման բերվեն այն սարքավորումները, որոնք ֆիսում են ով առաջինը սկսեց։ Այ եթե այդ երեք պահանջները չեն կատարվում, ի դեպ ասեմ ձեզ, երկրորդ, երրորդ պահանջները դիպուկարների հետ կապված, մեր պահանջը չի, դա Մինսկի խումբն է։ Եթե չի քննարկում անել ինչ որ հարցի շուրջ, անիմաստ է։ Պատկերացրեք հիմա, որ այդ երեք պահանջը համաձայնվեցին։
չեմ հավատում, բայց ասում համաձայնվեցին, ասում են լավ։ Դրանից հետո ասում ես, այ հիմա սկսում ենք քննարկում Ղարաբաղի անկախության process-ի շուրջ։ Ինչու՞, քանի որ մադրիդյան սկզբունքներին կա ինքնորոշման ավելի ճիշտ հանրակրթվի անցկացնելու գաղափար։ Կամ արտահայտության։ Սկսում ենք դրանից խոսալ։ Վերջ։ Ուրեմն ինչ եմ ուզում ասել։ Այո, կոշտ դիրքորոշում ունենալով այնուամենայնիվ շատ կոնկրետ առաջարկներ անում եք։ Բայց ինքներդ նշեցիք, որ չեք հավատում դրանց իրատեսականությանը, պարոն Գրիգորյան, որ այսօրվա մեր իշխանությունները ունեն այդ ռեսուրսը քաղաքական, այդ ուրեմն կշիռը նման կոշտ դիրքորոշում։ Ես չեմ համաձայն չեմ։ Այո, իշխանությունը կարող է չունեն, բայց ժողովուրդը իշխանության այդ զենքը տվեց։ Զենքը ո՞նց տվեց։ Ժողովուրդը դիվանագիտական զենք տվեց, քանի որ գնացին դուրս շպրտեցին թշնամուն։ Բայց ինչու դրանից հետո Հովիկ Աբրահամյանը գնաց Մոսկվա, պարոն Գրիգորյան։ Գիտեք, այսօրվա իշխանության մասին է խոսքը, որ իրենց քայլերը շատ անգամ թերի են ու մենք քննադատել ենք, օրինակ, գլխավոր սխալը, որը արվեց այս վերջի տարիների ընթացքում, գլխավոր սխալը, որ դու ամբողջ քո անվտանգության համակարգը, առևտուրը, տնտեսությունը, էներգետիկան մեկ երկրի տվեցիր։ Մեկ երկրի տվեցիր։ Հիմա քանի որ դու այլ ընտրանք չունես, քեզ դեմ են տալիս, բայց ժողովուրդը այդ գործոնը ստեղծեց իշխանությունների համար, հենց դուրս շպրտելով բանակները մեր տվեցին այդ գործոնը, դուրս շպրտելով թշնամուն ու համախմբվեց հասարակությունը։ Եվ կարծում եք օգտվի Սերժ Սարգսյանը կամ Էդուարդ Ալբանդյանը։ Չեն օգտվի, իրոք խնդիրներ կունենան, ես համաձայն եմ պարոն Մարտիրյանի հետ։ Լուրջ խնդիրներ կունենան։ Շատ լավ։ Ժորտետ լուրջ խնդրեմ։ Ես ամփոփիչ խոսքի հնարավորություն կտամ։ Տիկին Սարգսյան, ես նկատեցի երկրորդ անգամ Հովիկ Աբրահամյանի մեկնելու հետ կապված դու կարծեք, հա, այսպես վրթովեցի ձեր տեսակետ։ Այսօր իդեպ Հովիկ Աբրահամյանը հայտարարել է, որ նա կուզենար չմեկնել այդպիսով հաջողանալով հանրությանը, բայց նա գտել է, որ մեր երկրի շահերից է բխում, որպեսզի նա մեկներ։ Համեցեք։ Միգուցե թողնենք Հովիկ Աբրահամյանին։ Հովիկ Աբրահամյանը կլինի թե այլ վարչապետ կլինի, ինձ համար Իվան շատ հստակ է։ Մենք եթե ուզում ենք ուժեղ դիրքեր ունենալ, մենք նեղացած կեցված չպիտի ընդունենք։ Առավել եւս եթե մենք քայլեր չենք անելու, որ դուրս գանք հապկից կամ եվրասիական տնտեսական միությունից։ Այսինքն ինչ նեղանում ենք, նեղանալը դա թույլի պոզիցիա է։ Չի կարելի։ Հիմա Ղազախստանը կամ ներողություն, նեղացան, որ չեք անել։ Հիմա ասեմ ձեզ, մեզ համար նորմալ չէր։ Բայց Ղազախստանը հավանաբար այդքան ռեսուրս ունի, որ կարող է Ռուսաստանին դա ասել։ Եթե նկատել եք, եւ Ղազախստանը, եւ Բելոռուսը վարում են լրիվ ինքնուրույն քաղաքականություն, եւ տնտեսական, եւ աշխարհակաղաքական։ Բայց դեպքում մի հաշիվ ինչ է, թե կոր դիրքերից հանդես գանք, ինչի մասին դուք քիչ առաջ ասում եք։ Պարոն Գրիգորյանը քիչ առաջ ասեց այն դիրքերից, որ մեր երկրում գործոնը ժողովուրդն է, եւ ժողովուրդը ամուր կանգնած է մեր ինքնիշխանության, մեր պետականության հիմքերում, եւ որևէ իշխանության թույլ չի տա միակողմանի զիջումների գնալ եւ ի հաշիվ Ղարաբաղի պահպանել իշխանություն։ Եթե անգամ նժարին դրվի լայնածավալ պատերազմի վերսկսումը, այսինքն եթե նման, ուրեմն գիտեք ինչ, եթե մենք պատրաստ չենք մեր սահմանները պաշտպանելու եւ մեր ձեռքբերումները պաշտպանելու, ուրեմն մենք պետություն չենք։ Ուրեմն այս բոլոր տարիները անկախությունից ի վեր զուր մսխվել են։ Ես կարծում եմ, որ ժողովուրդը որևէ մեկին չիների, եթե մենք այսօր չփորձենք մեր բանակը ամրացնել, մեր ժողովրդի բարոյահոգեբանական վիճակը բարեփոխել, եւ մի բան ասեմ, որ մեր ժողովուրդը ապացուցեց, որ ինքը արժանի է ավելի բարեկեցիկ կյանքի եւ հարգանքի, եւ իշխանությունը պիտի այդտեղից հետեւություն անի, եւ այդ հետեւության արդյունքում ավելի ամուր դիրքերով եւ կոշտ դիրքերով անդերձա։ Դե այդ հետեւությունը տեսանք թիմ ընտրություններում ամսի 17-ի հրազդանի եւ Թալինի, բայց միայն հույսներս չկտրենք։ Մի բան եմ ուզում ասել, Տիկին Սարգսյան, տեսեք, մենք բոլորս այնպես վրթովում ենք, որ ի՞նչ տարածքների վերադարձ, վայ սա անհնար բան է, բայց Մադրիդյան փաստաթուղթը, որը Հայաստանի իշխանությունները բանակցում են, հիմնական փաստաթուղթն է, մենք գիտենք, որ տարածքների վերադարձ է ուրեմն նախատեսում, եւ ուզում եմ հիշեցնել, Սերժ Սարգսյանը դեռևս պաշտպանության նախարարի կարգավիճակում 2005 թվականի մարտին ազգային ժողովում Ղարաբաղի հարցով լսումներին հարցրեց, ասաց, ինչ է, Աղդամը մեր հայրենիքն է, այսինքն այդ տարածքների վերադարձի հարցին այսպես հիմա, եւ մեր ժողովուրդը այս բոլոր տարիներին այսպես չի եղել ընդվզում, բոլորը դուրս չեն թափվել փողոց ասելու, այս ինչ եք ասում։ Հիմա ինչ
չեք մտածում, որ այդ ռեակցիան կլինի։ Ուրեմն, երբ երկկողմանի բանակցություններ են գնում, դա Իրանից ենթադրում է որոշակի փոխզիջումներ։ Բնական է, եթե բանակցում ես մի երկրի հետ, ում հետ դու խնդիր ունես, ուրեմն փոխզիջում պիտի լինի։ Բայց խնդիրը ժողովուրդը։ Չէ, չէ, նայած ինչ զիջումների է գնում և ինչ էտապում և ինչի արդյունքում։ Եվ մի փոքրիկ հարցել ձեզ, ապա պանոն Սարգսյանի հնարավորություն կտամ արտահայտվելու։ Տիկին Սարգսյան, դուք հիշում եմ մի քանի տարի առաջ Վլադիմիր Պուտինի ընտրությունների հետ կապված, հա, այդպես բաց նամակով հայտարարությամբ դիմեցիք և կոչ արեցիք ուրեմն ընտրել Վլադիմիր Պուտինի, թե նա այլ երկրի նախագահ էր, բայց ամեն դեպքում այս օրերին չեք մտածել նման մի հրապարակային ուրեմն ուղերձով դիմել Վլադիմիր Պուտինին և ասել, որ դուք օրինակ այսպես ջատագովն եք եղել, բայց նա իր քայլերով հիասթափեցնում է մեզ։ Եթե դուք խորհուրդ եք տալիս, որ հանդես գամ նման հայտարարությամբ, բարի, կմտածեմ դրա շուրջ, բայց ինչ վերաբերվում է, որ նման կոչով դիմել եմ, ասեմ, որ ես Պուտինից դժգոհ չեմ, թե ինչպես է նա ղեկավարում իր երկիրը և ինչպես է պաշտպանում իր երկրի շահերը։ Խոսքը վերաբերում էր Ղարաբաղյան հակամարտության հետ կապված խնդիրներին։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Ամեն դեպքում անդրադառնանք արդեն վաղը մյուս օրը մեզ սպասվող զարգացումներին։ Ինչ եք կարծում, ես կխնդրեմ մեր օպերատորին ձեզ լրացուցիչ ժամանակ գտա, ինչ եք կարծում, մեզ ինչ է սպասվում, բացառում եք, որ կրկնվի օրինակ Դեյթոնյան տարբերակը, այսինքն օրինակ նույն Իզվեստյան երեք գրել էր, որ Պուտինը պատրաստվում է երկու կողմերին էլ ցավոտ փոխզիջումներ պարտադրել, դուք ինչպիսի սցենար եք ակնկալում։ Դեք սկսենք նրանից, որ ժամանակին, երբ որ այդ մադրիդյան սկզբունքների մասին անդադար խոսում ենք, ես կուսակցության կողմից, մենք մեր կուսակցության կողմից ներկայացրել ենք պարոն Սերժ Սարգսյանին Երևանյան սկզբունքներ այսպես վերնագրով անկեղծ, և ասել ենք, որ սա կարող է դառնալ հիմք բանակցություններ սկսելու համար։ Ինչ վերաբերում է փոխզիջումներին, ժամանակին, այստեղ շատ մեծ նշանակություն ինչ արվեստ ունեք դուք որպես դիվանագետ, և եթե դուք այդ արվեստը տիրապետում եք, կարող եք ինչ-որ բան, ես միայն մի օրինակ բերեմ, զուտ շատ տարական սովորական օրինակ, 98 թվականին մեզ ընդհանուր պետության գաղափարը բերեցին Մինսկի համանախագահները, և մենք որոշեցինք հետևալը, որ եկեք մենք հայտարարենք, որ դա ընդունում ենք որպես հիմք բանակցություններ սկսելու համար, և տեսնենք ինչ արձագանք է լինելու, մենք ոչ մի պարտավորություն չվերցինք, մենք դա հայտարարեցինք, Ադրբեջանը մի անգամից ասեց մենք դեմ ենք։ Այսինքն, պետք է գտնել ինչ-որ մի բան, որը որ քո հակառակորդին միգուցե նաև պարտադրի այդ քայլն անել։ Տարբեր ձևերով։ Հակառակորդությունը արդեն սպառվել է, արդեն հաստատել է Ադրբեջանը։ Չէ, չէ, ուրիշ հարց է։ Մենք շատ ենք հետ ընկել, դրա մասին խոսք չկա։ Ինչ վերաբերում է, թե ինչպիսի բանակցային գործընթաց կարող է լինել, այստեղ շատ կարևոր է, թե դուք այն ելակետը, ես լրիվ համամիտ եմ, պարոն Գրիգորյան, այն երեք սկզբունքների հետ լրիվ համամիտ եմ, որովհետև իսկապես դա անհրաժեշտ է դա անել։ Եթե դուք կարողանում եք հիմնավորեք, Պուտինի մասին շատ խոսեցիք, Պուտինը մի բան ասեց, այս վերջի իր հանդիպան ժամանակ, ասեց, երբ որ մեզ հետ հարգալից մոտենում են, մեզ հետ հարգալից են խոսում, մենք որոշում գտնում ենք, այսինքն նա պարզ ասում է, որ մեզ հետ չարժի այլ կերպ խոսել, այստեղից հոխորտալ պետք չի, որովհետև Միրո։ Ուրեմն ինչ վերաբերում է այս բոլոր խոսակցություններին, թե մենք ինչ ունեինք, չունեինք, տվել ենք իրենց եւ այլն։ Այդ ինչ ասենք արդեն։ Միրոպե, միրոպե լսեք։ Տվողը մենք ենք եղել։ Արդեն տվել ենք։ Միրոպե, մենք ենք տվողը եղել։ Մենք ոչ թե պիտի դրա մասին խոսենք, այլ պիտի հարցնենք մեր իշխանությունների ինչ եք տվել։ Դուք ասում եք մենք համապատասխան ռեսուրս ունենք, այն մեր ընդերքի հարստությունը հորուսներինը չի, դա էլ արդեն օտարներինն է, ավելի ուրիշ։ Ինչ ենք տվել, ինչ ենք թույլ տալիս, որ մեր երկիրը թալանեն, հարց եմ տալիս ձեզ, դրա եկեք միշտ, չէ, չէ, ես իրենց անընդհատ դա այդ հարցադրումները միշտ եմ անում, ես հարց եմ տալիս իրենց, որերորդ անգամն է 5.5 միլիարդ վարկեք վերցրել, ինչ է տեսել մեր ժողովուրդ այդ վարկերից, և ուր եք տարել մսխել այդ ամեն ինչը, և բացի դրանից, եթե դուք պաշտոնատար, բարձր պաշտոնյա ես, 5 դղյակ ես կառուցել քեզ համար, կամ ցուցամոլություն ես անում այսօր քաղաքի վերևում կամ այստեղ այնտեղ դնում ես, այս ժողովրդին դրանով ջղաձիկ վիճակում ես պահում, դա դրա մասին է պետք այսօր նաև ասել, որպեսզի մենք հիմք ունենանք, մյուսներին ինչ-որ մի բան հոխորտանք ներկայացնենք, խնդիրը միշտ մեր մեջ է, մենք պարտավոր ենք դա հասկանալ։ Եվ եթե մենք մեզ սխալ ենք պահել, մենք, այսինքն մեզ համար, ես դրսի գնահատականը չեմ ուզում,
այլ մենք չենք կարողացել դա տիրապետենք, ուրեմն այսպիսի արդյունքի պետք է գանք։ Միակ բանը, որ ուղղակի արդեն գործնական այդ բանի հետ կապված, Լավրովը կարող է շատ բան բերել։ Լավրովը կարող է գալ, ասել իրենց երկրի շահերից ելնելով, չնայած կեսով հայ է, գա ասի, որ գիտեք ինչ, տեսեք, այս պայմաններում հաշվի առնելով, որ մենք Թուրքիայի հետ այսպիսի հարաբերություններ ունենք, Միացյալ Նահանգները մեզ հետ սանկցիաների լեզվով են խոսում, Արևմուտքը այսպիսի եւ այլն, մենք չենք ցանկանում, որպեսզի այստեղ ևս մի լարվածության շատ լուրջ օջախ ձևավորվի։ Դուք հաշվի առնելով այս բոլոր հանգամանքները պետք է վարվեք այսպես։ Ես չեմ բացառում եւ շատ հնարավոր է, որ այսպես է լինի։ Բայց այդ դեպքում ինչ է անում երկրի ղեկավարությունը։ Ինքը իր շահերից ելնելով ասում է, գիտեք ինչ, օրինակն եմ էլ ասում։ Իմ ժողովուրդը, հենց որ ես այդպիսի հայտարարություն անեմ, ոտքի կկանգնի, ինձ կսրբի եւ բոլորին էլ կսրբի կտանի, որովհետեւ ինքը այս սկզբունքներին համամիտ չի։ Այսինքն ժողովրդի գործոնը այստեղ ամենագլխավոր հարցն է։ Եվ եթե նա ունենար վստահություն ժողովրդի մոտ կամ ժողովուրդը նրա նկատմամբ ունենար համապատասխան վստահություն, այս դեպքում իհարկե միանգամից նրա հետ հաշվի կնստեին։ Ասեմ, որ ամերիկացիները ի դեպ երբևիցե այնտեղ որտեղ որ ֆակտոր կա, իսկապես ժողովրդական ֆակտոր կա, երբեք այդ երկրի հետ գործ չեն ունենում, եթե կա հարմոնիկ այսպիսի հարաբերություններ իշխանություն ժողովուրդ։ Շատ լավ, շնորհակալություն, Փաստորեն, էլի մնում է մեր բոլորի հույսը, մնում ենք մենք, մեր ժողովուրդն է մնում, պարոն Մարտիրոսյան։ Միանշանակ, այդպես էլ պետք է լինի, որովհետև ոչ մեկ անգամ եմ ասել, դաշնակիցները գալիս գնում են, խաղապահ ուժերը գալիս գնում են, դրանք շատ ժամանակ նաև մեջքից խփելու հատկություն ունեն, հատկապես խաղապահ ուժերը, եւ Հայաստանը միշտ այդպիսի ուժերի առկայության պայմաններում դժուժել է։ Այս անգամ մենք ուժը մեր հույսը մեր վրա դրեցինք ու մենք կարողացանք իսկապես հաղթած դուրս գալ, ու այդպես էլ պետք է շարունակենք։ Ես կարծում եմ, որ չեն գերագնահատում մեր արածը, չեն խոսում, ինչու ենք հաղթած դուրս եկել։ Մենք արդյոք ունենք, չէ, ես վերջին սրացումն եմ ասում, մենք ունեցանք այսքան մեծ թվով զոհեր, հակառակորդը նույնպես ունեցել է մեծ թվով, բայց եթե համադրում ենք 2.5 միլիոն անոթ Հայաստանի ունեցած զոհերը, եւ հետո նաեւ տարածքային առաջ խաղացում չենք ունեցել, ընդհանրապես կարողացել ենք մեզ պաշտպանելու ֆունկցիան լուծել։ Ուրեմն տարածքային առաջ խաղացում չենք ունեցել, որովհետեւ թույլ չեն տվել։ Ես ձեզ ուղարկի դա հաստակ ասեմ, եթե չեք իմանում, չեք իմանում, ուղարկի որ մի հաղթած դուրս եկան, բայց փաստ չեմ, ես 94 թվականի նկատի ունեի, 90, չէ, այս պահին ես հաղթած բառը չեմ օգտագործի այս դրվագի համար, ես 94 թվականի մասին եմ ասում, երբ որ պատերազմ մի քանի տարի ընթացավ եւ նորից մեր ռեսուրսները քիչ էր եւ այլ, բայց մենք հույսներս այս անգամ մեր վրա դրեցինք ու մենք հաղթեցինք, ինչպես միշտ, երբ հայը հույսը իր վրա է դրել, այդտեղ ինքը միշտ հաղթած է դուրս եկել։ Հիմա ես կարծում եմ, ժողովրդը իսկապես հսկայական ուժ է տվել բոլորին։ Իշխանությունը կարող էր նաև օգտվել դրանից եւ չգնալ Մոսկվա։ Այդ ուժը տվել էր արդեն, ժողովուրդը տվել էր։ Եվ Ղազախստանը եւ Բելարուսը իրենք նեղացված ոչ թե կեցված էին ընդունել Հայաստան չգալու հետ կապված, այլ դիրքորոշում էր քաղաքական։ Հայաստանի իշխանությունների տարբերությունը իրենց լեգիտիմ չեն, իսկ իրենք լեգիտիմ են, հզոր են։ Համար իրենք հաշվի են առնում, Հայաստանի իշխանություններին ոչ մեկ հաշվի չի առնում, դա է խնդիրը։ Ես կարծում եմ, դե որովհետև ներողություն նույնիսկ ընդդիմությունն է գնում հաղթանակը Մոսկվայից բերելու։ Ոչ, շատ, ոչ, շատ, ոչ, սխալ բան։ Ես հասկացա, որտեղից է գալի ողորմությամբ է գալի կծոցը, բայց ես ասեմ, հաղթանակ այդ ուղությունից եկել տարել են եւ ինքը գնացել էր իր հաղթանակի ետևից։ Չմոռանանք, որ Սերժ Սարգսյանը Պուտինին շատ շնորհակալություն հայտնեց մի նախադասության մեջ 3 անգամ իրեն աջակցելու համար։ Չմոռանանք դա ուղղակի։ Եվ ակնհայտ է, որ մենք եթե այստեղ պարոն Սարգսյանը չեմ կարող չհամաձայնել, որ մեր խնդիրները մեր ներսում են։ Եվ մեր ներսում լուծելով մենք հենց այդ նույն ռազմավարական օբյեկտները, որ տվել են ուրիշին կոպեկներով, կարող ենք վերադարձնել հանքերի միջալուց, ասեմ, որևէ մեկինը չեն, մեր բարձրաստիճան պաշտոնատարներին են, որոնք օֆշորներում գրանցված են, ինչպես Միրան Պողոսյանի հարստության մի մասն էր այնտեղ գրանցված, այնպես որ որևէ խնդիր չեմ տեսնում, մենք կկարողանանք։ Եվ բացի դա ես Բաքու գravel-ի մասին չեմ ասել, ես Արաքս կները քուրդ գետի հասնելու մասին եմ ասում, 94 թվականի միջալոց մենք հասնում ենք, նորից ռուսական կողմը դա կանգնացեց, այնպես որ դա կարծում եմ ոչ իրական սցենար չէ, մենք խաղաղության կողմնակից ենք,
բայց նաև մենք պետք է մեր ատամը ցույց տալու կարողություն ձեռք բերենք։ Շնորհակալություն, եւ մեր վերջին հարցն է, որին կխնդրեմ։ Այո, բայց ռուսական կոմիտե լանդրանք, դա բոլորը դինեն։ Լավ։ Կխնդրեմ բոլոր բանախոսներին արդեն հանդես գալ ձեր ամփոփիչ խոսքով, այ ամբողջ ասվածը հաշվի առնելով նաև այս օրերին արկա բոլոր զարգացումները եւ տեղեկատվական հոսքերը հաշվի առնելով, նաև այն, որ դուք նշեցիք, որ մեր ժողովուրդը այսօր պատրաստ չէ գնալու նման փոխզիջումների, ինչ է կարծում, առաջիկայում հնարավոր է ռազմական գործողությունների վերսկսում եւ թե հնարավոր է, որ գործընթացը երկարաժամկետ տեղափոխվի բանակցային դաշտ։ Ես ներողություն եմ խնդրում, երբ որ ժողովրդի անունից եք խոսում, մի քիչ զգուշ լինենք, մեր ժողովրդը խաղաղ ժողովրդ է, բայց երբ որ չափազանց, բայց կներեք, երբ որ կներեք, ծերերին մեր ժողովրդի սպանում են, հետո ականջները կտրում են, մեր ժողովրդը կներեք, ճիշտ է լանումը, որ հակառված է տալիս ու այդպես հուշկ ու հակառված, որ երկար ժամանակ իրանք ձիակները հավաքում են, մինչև հիմա շարունակում են հավաքել, գիտեք, չէ՞, շփանգծում, մինչև հիմա հավաքում են իրանք ձիակները։ Հիմա ես այն ամենը ուզում եմ անդրադառնալ պարոն Սարգսյանի շատ կարևոր դրույթի հետ կապված Ռուսաստանի հետ, հետո կասեմ ինչ անել։ Նայեք, իրոք ես դեզ համաձայնում, Ռուսաստանը շատ լուրջ երկիր է, ու ես օրինակ ինքս շատ անգամ հաճախ քննադատում են, ասենք համաձայն չէ Եվրասիական միություն, շատ ու շատ հարցեր բարձրացնում ենք, շատ ուրախ եմ, որ կան ուժեր, որոնք ասում են դուրս գանք Եվրասիական միություն, եթե չի աշխատում, շատ ուրախ եմ, որ բողոքի ակցիաներ էին, բայց երբ որ դու որոշում ես ընդունում, ես խոսում եմ հիմա իշխանության մասին, դրանը պետք է օգտվի, պարոն Սարգսյան, ձեզ հետ համաձայնեմ, պետք է դրանից օգտվի, то есть ցույց է տալիս Ռուսաստանին, նայեք, իրոք մարդիկ զարմացած են, որ ձեր զենքով, էտել լրջագույն զենքով կրակում են ու սպանում են մեր խաղաղ բնակիչներին, ու դա օգտագործի, ասի նայեք ինչ պրոցեսներ են Հայաստանում գնում, դուք էլ հիմա ավելի լուրջ, բայց ես շատ մտավախություն ունեմ, ասենք դեմարշն էլ անել, ես հասարակության մասին չեմ խոսում, պետության, ասենք վերցնեն, դուրը փակեն, ասենք ձեզ հետ չենք ուզում խոսել, ու հակառակը հիմա ակտիվ պետք է իրանց հետ խոսել, ակտիվ, հասկանալով ուզածը այսօրվա Ռուսաստանի, իմ կարծիքով ուզածը Ռուսաստանը շատ հասարակ է, Ադրբեջանը դեպի Եվրասիական միություն մտցնելը, որ դուք ճիշտ եք, պարոն Մարտիրոսյան, որ խափանի այն ծրագրերը, որոնք մետաքսե ճանապարհ, գազամուղներ, ճանապարհային ծրագրեր խանգարելու ու իր կողմ տանելու, դա կանցնի, դա ժամանակավոր համընկնում է, այդ շայերի համընկումը Ադրբեջան-Ռուսաստան շատ կարճ ժամանակ, բայց ոնց կանցնի, ինչ հանգուցալուծման, ես ասեմ ձեզ, կմտնի արդեն, մի օրինակ վերեն պատմությունից շատ կարևոր օրինակ, քիչ ժամանակ ունենք, պարոն, կմտնի հիմա ձեզ, ասում եք Ադրբեջանը չի մտնի, բացատրեմ ինչու, ոչ թե Ալիևը չի ուզում Ղարաբաղը վերցնել, քանի որ Ադրբեջանը ամբողջ իր տնտեսությունը, հզորությունը կապեց Թուրքիայի հետ, արևմուտքի հետ, ինքը նույնիսկ եթե ուզենա չի կարողանալ, այնտեղ BP-ն է աշխատում, British Petroleum-ը, այդպես հեշտ իրանք չեն համաձայնվի, մյուս օրը ռևոլյուցիա կլինի իրանց մոտ, բայց ես պատմական էջերը պետք է հիշենք, ես միշտ այդ ղարսի օրինակը բերում եմ, երբ որ տվեցին Թուրքիային ղարսը, գիտեք, այն սկզբունքներից կարևորագույն մոտիվը ռուսաս բոլշևիկների որն էր, իրանք ասում են, տեսակ Թուրքիան, սոցիալիստական Թուրքիան, հեսա բոլոր բանվորները, բոլոր երկրները պետք է համախմբեն, 25-ը թվին Թուրքիան ասաց, մենք գնում ենք դեպի արևմուտք, հետո դարձավ ՆԱՏՕ-ի անդամ եւ այլ եւ այլ, հիմա էլ ժամանակավոր ինչ որ համընկնում է, մենք պետք է, այո, շատ ու շատ իր Ռուսաստանի հետ հիմա աշխատենք, շատ ու շատ իր այլ խաղացողների հետ աշխատենք, անընդհատ զգուշավ, ուրիշ բան է, ասենք եվրասիական տնտեսական միությունից դուրս գալը կարող է պետքել, բայց իրոք ես համաձայնեմ, կարող է պետքել վարշապետի մակարդակով մասնակցել այս նիստի, քանի որ այս նիստը կոնկրետ ուներ նպատակ ցույց տալու դժգոհություն եւ ռազմական գործողություն վերսկսման։ Վերսկսման, այո, գիտեք, վտանգը միշտ էլ կա, մենք պետք է հասկանանք, Ալիևը ինչ է ուզում, ինքը այդ պատերազմը բացեց, այդ խնդիրը ակտուալացրեց, ինքը հիմա սպասում է, կգնան զիջումների, թե ոչ, կճնշեն Հայաստանը, կստիպեն ինչ-որ բան վերադարձնել, պարզա դա չի ստացվի, իմ կարծիքով դրանից հետո ինքը կմտածի, նորից վերսկսել, թե ոչ, ուրեմն մենք պետք է հասկանանք մեկ բան, որ այդ լարվածությունը կշարունակվի, դա զինադատարի խախտում չլինի, մոտ պատերազմական իրավիճակ միշտ կլինի, ու միայն մի դեպքում մենք կարող ենք կանգ առնել, այդ բոլոր
իմ գործընկերները միջոցառումները անցկացնելուց հետո, ասեն կոռուպցիայի դեմ պայքար, լեգիտիմ իշխանություն ձևավորել, ավելի լեգիտիմ, ավելի տափանցիկ, այդ բոլոր գործընկերները, բանակի հետ կապված ուժեղացում, ի վերջո կներեք, բայց մենք գոնե գիտենք, որ փամփուշտ մի երկու տեղ փամփուշտ պակասեց, չէ՞, ահա, ուրեմն պետք է եզրակացում, այո, բանակը կրվեց, մենք հալալա բանակին հարգում ենք, իրոք, բայց այնուամենայնիվ այն սխալները պետք է անես։ Հիմա Ադրբեջանում ուշադիր հետևում ենք։ Դուք այդ փոփոխությունները կատարեք թե ոչ, քանի որ իրանք գիտեն, մենք նավթ գազ չունենք։ Մեր գործոնը այդ գործոնն է։ Կա մարդնա եւ կոռուպցիայի դեմ պայքարն է, ժողովրդավարություն կառուցելն է։ Շնորհակալություն Տիկին Սարգսյան, ձեր դիտարկումները նաեւ այս պարոն Գրիգորյանի նշած վերջին հատվածի հետ կապված մասնավորապես կխնդրեմ, կարծում եք այսօրվա իշխանությունները կկարողանան այդպիսի փոփոխությունների գնալ, հաշվի առնելով հենց նույն ընտրական օրենսգրքի նախագծի շուրջ հա քննարկումների այս վերջին ընթացքը։ Ուրեմն ընտրական օրենսգրքի շուրջ եթե խոսեմ, երկար չի մասնավորեցնենք ընդհանրապես, բայց ասեմ հետեւյալը, այլ ընտրանք չունեն։ Իրանք կամ գնում են բարեփոխումների ճանապարով եւ ներքին մաքրման ճանապարով, կամ էլ գնում են ընդհանրապես, որովհետեւ ժողովուրդը այլևս դա չի հանդուրժելու։ Եվ իրոք հիմա երկիրը վտանգված է հենց այդ բաստողումների արդյունքում նաև։ Եվ տեղին է ասել, որ եթե ուզում ես խաղաղություն, պատրաստվիր պատերազմին։ Մեր առաջնային խնդիրը, եթե ուզում ենք, որ երկարաժամկետ հրադադարը կարողանանք ապահովել, ռազմական բալանսի վերականգնումը պիտի լինի։ Մենք պիտի կարողանանք վերականգնել այդ զենքի բալանսը, որը այսօր ըստ էության, որի հարցում առավելությունն է Ադրբեջանը, բայց մենք ունենք մեկ այլ առավելություն։ Դա հոգեբանական վիճակն է մեր բանակի մարտունակությունն է, պատրաստվածությունն է, որին եթե նաև կարողանում ես օգնել զենքով, ապա ես կարծում եմ ոչ մի պետություն այնքան հիմար չի, որ դիմացը տեսնելով նման բանակ իրեն թույլ տա ոտնձգություն, եւ դրա արդյունքում ուժեղացնելով հենց մեր բանակը, նաեւ հայացք ուղղելով դեպի ժողովուրդը, վերականգնելով, առաջինը որ կարևոր է, ժողովուրդը պիտի տեսնի, որ արդարությունը դանդաղ, բայց վերականգնվում է երկրում։ Մեր արտագաղթի հիմնական պատճառը ոչ թե սոցիալականն է, այլ արդարության բացակայությունը։ Եթե այդ արդարությունը երկրում տեսանելի կլինի, ապա կարծում եմ, որ մեզ ոչ մեկը չի կարող հաղթել։ Իսկ դուք նման քայլեր, միտումներ տեսնում եք, ես լավա տեսեմ, ես չեմ կարող ասել, որ դեռ տեսնում եմ, բայց ես նորից եմ կրկնում, իշխանությունը այլ ընտրանք չունի, կամ այդ ճանապարով է գնում, կամ պարտվում է սահմանում, իսկ դա չի ներվելու նրան երբեք, ու ուրեմն պիտի հեռացվի։ Շատ լավ, շնորհակալություն պարոն Սարգսյան, ձեր կանխատեսումը վաղը կայանալիք բանակցային փուլից հետո մինչև ուր եւ ինչպիսի զիջումներ կարող են մեզ պարտադրվել, եւ եթե Հայաստանը չընդունի դրանք, ինչ զարգացումներ կարող են լինել։ Երեք, ես մի փոքր կներեք վերապոխեմ, հա, ապոքի, չէ, որեւ երեք խնդիր դուք արդեն այդ հարցերի մասին խոսեցիք։ Ադրբեջանը իր ճանապարհը վերցրել է, որովհետեւ ուրիշ ելք չունի։ Ինքը պետք է ամեն կերպ, եւ դա իրեն սկզբունքն է եղել, ամեն կերպ թուլացնի Հայաստանը, տնտեսապես ավելի վատ վիճակի մեջ դարձնի, դա իրենք անում են զենքի այս սպառազինության նաեւ վասկի միջոցով, եւ նաեւ տնտեսապես մեզ այս վիճակում բլոկադա, եւ մենք էլ մեր ներքին նպաստում ենք դրան, որպեսզի մենք ավելի թուլանանք, այսինքն նրանք այդ ամենը հաշվարկել են։ Եվ ալիևը պատահական չի Բրազիլիան ասել, երբ որ կտեսնեմ, որ արդեն էլ ոչինչ չեն կարողանել, ուրեմն կգնամ հանգիստ կվերցնեմ։ Հիմա ինչու է շարունակելու այս քաղաքականությունը։ Այո, եթե տեսնելու է, որ չի կարողանում զիջումների հասնի բանակցային գործընթացում, ինքը իր ժողովրդի առաջ պետք է արդարացնի իր այս գործողությունները, եւ շատ հնարավոր է, որ նաեւ պատերազմական շատ ավելի լուրջ գործողություններ սկսվեն, պարզ պատճառով, որ կհոգնեն նաև մեծ դերությունները, ասեն լավ, Թողոլեմյանը սրան գնան, իրար իսկապես հոշոտեն, չգիտեմ ինչ են անում, հետո նոր մենք կորոշենք նրանց ճակատագիրը, սա էլ բացառված չի։ Ինչ վերաբերում է նրան, թե մենք ինչպիսի ռեսուրսներ ունենք, մենք մեր ռեսուրսները այսօրվա դրությամբ, որքան լավ է թե վատ է ձեր տեսանկյունից կամ ում տեսանկյունից, ռուսական զենքն է մեզ մոտ, որը տրամադրված է, ժամանակակից զենքն է,
ընդհուպ Իսկանդերը, որը տրված է մեզ, ոչ թե ռուսական բազային։ Այսինքն մենք ունենք այն հզորությունը զենքի տեսանկյունից, հատկապես հրթիռների եւ այլն, չեմ ուզում բոլոր ասեմ, նաեւ իմիջալոց, ուրեմն ուղաթիռներ եւ այլն, ավիացիան եւ այլն։ Եվ այս պայմաններում ասել, որ մենք 80-ական թվականների զենքով ենք, հա, պատերազմել, դա արդեն կներեք մի քիչ այլ ոլորտից է, չեմ ուզում ասել։ Դե այն է, որ այդ դեպքում նրանք ասում են, բայց այդ դեպքում ո՞ր է բա մեր տվածը։ 1 միլիարդ դոլարի զենք են տվել Հայաստանին։ Այդ մի եթե պատկերավոր էր ասվում, ապա պետք էր ասել ոչ թե Գերմանիայում, այլ գոնե Հայաստանում։ Պատկերավոր խոսքը կարելի էր ընդունել այստեղ։ Ինչ վերաբերում է ուրեմն հնարավոր բանակցային այն գործընթացին, որը հիմա պետք է սկսվի, ես արդեն ասացի, այս սկզբունքները ընդունելի չեն մեր կողմի համար, դա ուղղակի այնքան բացահայտ է, որ դրանց շուրջ բանակցություն վարելը սխալ է։ Տեսեք, եթե մենք ասում ենք զիջումները, մենք էլ ենք ասել, այո, ինչ որ բան պետք է արվի, բայց այս վերջի պատերազմը եւս մեկ անգամ հաստատեց, եթե մենք տարածք տանք, ինչ է կատարվելու այդ նրանց ախորժակը ինչքան է ավելանալու եւ նրանք ինչ են անելու, եթե Աստված մի արածե որևէ մի հատ շրջան ազատագրեն իրենց ասելով, ուրեմն կնշանակի մենք պետք է հասկանանք ո՞նց պետք է լուծվի այդ խնդիրը, եթե մենք չենք հզորանալու ինքներս, եթե մենք չենք լուծելու մեր խնդիրները տնտեսական եւ սոցիալական եւ մնացած բոլոր պաշտպանական, ապա իհարկե մեզ թելադրելու են, ուրեմն ամբողջ հարցը նրանումն է, փոխում ենք մենք այս համակարգը ամբողջովին, չի լինելու այսպես կոսմետիկ փոփոխություններով հարց լուծել, հնարավոր չի, կամ համակարգն է փոխվում եւ երկիրն է դրանով փոխվում, կամ ուրեմն մենք պետք է սպասենք նոր հարավիրքների։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան, համեցեք։ Ցավոք սրտի, ես այս պահին չեմ տեսնում, որ Ադրբեջանը հրաժարվելու է ռազմական ուժի կիրառումից, ցավոք սրտի։ Շատ կուզենայի, որ սխալված լինեմ որոշակի օրեն, բայց այն ինչ որ կատարվում է, ինձ դրա մասին է համոզում եւ վերջապես ըստ էության հրադադարել չկա։ Երեք հերթական մեր զինվորի զոհվելը ունեցանք, ուստի եւ սպասել, որ ինչ որ խաղաղ պրոցեսը գնալու Ադրբեջանի կողմից, չեմ պատկերացնում, առավել եւս որ ինքը ոչ թե փորձում է ինչ-որ տարածներ գravel, այլ ինքը ցեղասպան գործնություն է իրականացնում։ Սա շատ կարևոր է։ Այլ է խնդիրը, երբ որ փորձում են տարած գravel, ինչ-որ ստրատեգիական կետեր վերցնել, հետագայում տնտեսության, աշխարհակաղակական տեսանկյունից հարմար խաղընկեր լինելու համար, բայց այլ է խնդիրը, երբ որ նա քեո նկատմամբ ցեղասպան գործ, ահաբեկչական, այո, իհարկե։ Սա միանշանակ է, ուստի եւ մեզ չի մնում այլ ճանապարհ, քան պատրաստվել եւ այսպիսի անպատրաստ վիճակում չենք, ոնց որ ապրիլի 2-ին, ես համարում ոչ պատրաստված վիճակ, որտեղ մենք այլ վայրում հիմա պետք է լինեինք, բայց ամենայն դեպքում մենք պետք է պատրաստվենք։ Ցավոք սրտի չեմ տեսնում, որ իշխանությունները փոխվելու են իրենց էությամբ, բացառում եմ ես դա։ Դա ցույց տվեց եւ Ռազդանի ընտրությունները, եւ Թալինի ընտրությունները, դա ցույց տվեց եւ ընտրական օրենսգրքի շուրջ այդ երկշաբաթիակալի ասել հետաձգված բանակցությունները կամ քննարկում, ինչպես Դավիթ Հարությունյանն էր ասում, եւ ընդամենը այդ իրադարձություններից օրեր անց, այդ ռազմական գործընթացներից օրեր անց ԳՄ-ի հանրապետական կուսակցության Գերագույն մարմնի նիստը եղավ եւ Տիկին Նաղդալյանը այնտեղ ասաց մի քանի խոսք, որ ըստ էության նշանակում էր իշխանությունները իր սխալները չի ընդունում, մենք լրիվ ճիշտ ենք անում, ինչ անում ենք, լավ ենք անում։ Ուստի եւ սпасել, որ իշխանությունները պետք է փոխվեն, ոչ։ Այն կարծեք թե այնպիսի տպավորություն է, որ ես ինչ-որ արմատական մոտեցումներ եմ ցույց տալի այդ դիրքերից, եթե նայում ենք, չգիտեմ, ես չեմ ասել, որ մենք չպետք է բանակցենք։ Հայաստանը միշտ պետք է պատրաստ լինի բանակցությունների, բայց բանակցությունների ժամանակ մենք պետք է միշտ ուժեղի դիրքից հանդես գանք, ինչպես միջև հիմա է եղել, նույնպես եւ Հայաստանը պետք է կարողանա պաշտպանել իր շահերը։ Հայաստանի գլխավոր ուժը եղել եւ մնում է մարդը։ Հայաստանի գլխավոր ուժը կարող է լինել միայն կառավարման արդյունավետ համակարգը։ Այս 25 տարիները մենք մսխել ենք բարիս բուն իմաստով։ Ասում են զենքի փող չկա։ Սերժ Սարգսյան իշխանավարման տարիներին 10 միլիարդ գումար դուրս է եկել Հայաստանից։
10 միլիարդի պարագայում մենք 4 միլիարդով գրեթե ավելացրել ենք իր իշխանության տարիներին մեր արտաքին պարտքը։ Եթե 10 միլիարդ գումար կար, որ անօրինական դուրս գար ստվերի հաշվին, կոռուպցիայի հաշվին, ինչու է գումարները չեն հավաքվել եւ մենք արտաքին պարտք են գումարել։ Այդ 10 միլիարդից եթե 2 միլիարդը ներդրվեր Զենքի գնումման գործընթացին, աշխարհի որ ցեկից ուզում է լինի, մենք այսօր այս վիճակում չենք լինի։ Եթե 10 միլիարդից 2-3 միլիարդը դրվեր, թեկուզ իրենց անուններով տնտեսական օբյեկտներ այստեղ սարքեն, տնտեսություն զարգացնեն, մենք ունենայինք 100 հազարավոր աշխատատեղեր եւ արտագաղթ 300 հազարից ավել այս 10 տարվա ընթացքում չենք ունենա։ Կառավարման համակարգը եթե մենք փոխենք, ես համոզված եմ, որ նաեւ քանի որ սփյուռքն է շատ ուժեղ աջակցություն ցույց տալու, նաեւ այս օրերին դա մենք տեսանք, ես համոզված եմ, որ Հայաստանում թռիչքաձև եւ տնտեսական աճ կլինի եւ Հայաստանը բոլոր գործընկերների համար շահագրգիր գործընկեր կլինի։ Շնորհակալություն, այսքանով թույլ տվեք ավարտել մեր այսօրվա բանավեճը։ Հիշեցնեմ, որ բանավեճը կազմակերպել էր Մեդիակենտրոնը, Մեդիակենտրոնը համակարգում է Հանրային լրագրության ակումբը, բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի եւ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանատան համատեղ աջակցության բանավեճը վարեցի ես, Արևիկ Սահակյանը, ցտեսություն։